Խարխուլ հատակով, խոնավ ճաքած պատերով ու քանդվող առաստաղով այս մանկապարտեզ են հաճախում երեխաներ երկու թաղամասերից։ Երևանի կենտրոնում գտնվող 14-րդ մանկապարտեզը միակն է Կիլիկիա և Նորագյուղ թաղամասերի համար։ Բացահայտեցի ինձ համար շատ տարօրինակ և շատ սահմռկեցուցիչ մի տեսարան, նույնիսկ իմ հետևում դուք տեսնում եք այս ճաքը ամբողջությամբ արտացոլված է նաև ներսում և այսպիսի ճաքեր շատ-շատ կան, ամեն ինչ տեսել եմ իմ աչքով։ Առաստաղից թափվող ծեփերն ու խոնավությունը 70 երեխաների համար արդեն սովորական են, անգիր հիշում են, թե հատակի որ մասում քանի փոս կա, նեղ սենյակներն էլ աշխույժ փոքրիկների համար անհարմար են, շենքը երրորդ կարգի վթարային է, բայց շարունակում է շահագործվել։ Թագուհի Թովմասյանի խոսքով քաղաքային իշխանությունն անհետևողական է։ Զարմանալի է, որ մինչև հիմա քաղաքային իշխանությունները ոչինչ չեն արել այս մանկապարտեզի շենքը նորով փոխարինելու, որովհետև ես դժվարանում եմ պատկերացնել, թե ինչպես հնարավոր է սա վերակառուցել կամ ընդհանրապես ամբրաշինական աշխատանք իրականացնել, քանի որ ֆիզիկապես և տեխնիկապես դժվար է դա իրականացնել։ Կենտրոն վարչական շրջանում չեն հերքում, շենքն իսկապես վթարային է։ Կրթության բաժնի պետի խոսքով խնդիրը քաղաքային իշխանության օրակարգում է։ Մենք հիմա գտնվում ենք տարածքի հատկացման փուլում և նախատեսվում է նոր մանկապարտեզի կառուցում։ Մանկապարտեզը բնակելի շենքի առաջին հարկում է, այսինքն այդտեղ հիմնանորոգել և այլն հնարավոր չէր իրականացնել։ Այդ պարագայում մենք պետք է նոր նախատեսում ենք կառուցել նոր մանկապարտեզ։ Պարբերաբար այցեր եղել է և քաղաքապետարանի կողմից և փոխքաղաքապետների կողմից, հարցը քննարկման փուլում է եղել, բոլորը տեղյակ են եղել, հարցին ընդհանրակարգային լուծում է տրվել, որը ի սկզբանե ժամանակ է պահանջում։ Մինչև թաղապետարանն ավարտի տարածքի տրամադրման փուլն ու անցնի մյուս փուլերին, երեխաները շարունակելու են ամեն օր օրվա մեծ մասն անցկացնել արդեն 8 տարի վթարային ճանաչված շենքում։ Անիսողոյան, ժամ լրատվական։